Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհուրդը հուլիսի 12-ին իրականացնելու է մեծ հանրահավաք։ Ինչպես խորհուրդն էր նախօրոք հայտարարել, տարբեր հանդիպումներից պարզ է դարձել, որ բռնի տեղանված արցախցիները վճռական են և պատրաստ պայքարի։ Հանրահավաքը մեկնարկելու է Ազատության հրապարակից և ապա մասնակիցները երթով շարժվելու են դեպի պետական հաստատություններ և իրականացնելու են զանգվածային անհնազանդության ակցիաներ։ Մենք հաստատակամ ենք մեր խոստումներում և չենք շեղվելու մեզ հանձն առած ուղուց։ Մեր նպատակն է ապահովել համախմբված, համակարգված և արդյունավետ համագործակցություն հանուն ընդհանուր նպատակի, ասված էր խորհրդի հայտարարության մեջ։ Խորհուրդը նաև կոչ է անում Հայաստանի Անցառաքելական Սուրբ Եկեղեցու Մեծի տան Կիլիկիո կաթողիկոսությանը, Սփյուռքի բոլոր կազմակերպություններին, արցախյան և հայաստանյան հասարակական կազմակերպություններին ու քաղաքական ուժերին, Արցախի իշխանություններին և համայն հայ ժողովրդին միավորվել Արցախի գաղափարի շուրջ և Արցախի հարցը դարձնել համահայկական օրակարգ։ Մեր օրակարգը պաշտպանողները պիտի լինեն մեզ հետ, մեր կողքին։ Հիշենք 1988-ի նույն ոգով, նույն գաղափարով, նույն վճռականությամբ Արցախի զարթոնքն սկսվեց ժողովրդի ընդվզմամբ։ Այսօր այդ նույն ոգին արթուն է, գրված էր հայտարարության մեջ։ 2020 թվականից և 2023 թվականից առ այսօր Արցախայությունը տարբեր ակցիաներ է իրականացրել, ինչպես նաև մասնակից է դարձել բոլոր այն ակցիաներին, որոնք ուղղված են եղել Արցախի հիմնախնդրին, Բաքվում պահվող ռազմագերիների, արցախցիների վերադարձի և Հայաստանում արցախայության սոցիալական խնդիրների լուծմանը, սակայն առ այս պահ որևէ խնդրին լուծում չի տվել Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը։ Ընդհակառակը, Հայաստանի գործող իշխանությունը ամեն կերպ փորձել է և փորձում է լռեցնել արցախցիներին, արցախայությանը նրանց նկատմամբ տարբեր միջոցներ կիրառելով։ Հիշեցնենք նաև այն, որ վերջերս սրբազան պայքարի մի շարք մասնակիցների հետ կալանավորվեց նաև Ազգային ժողովի պատգամավոր Դավիթ Գալստյանը։ Անդրադառնալով վերջին շրջանում տեղի ունեցող իրադարձություններին, Արցախի հանրապետության պետնախարար Նժդե Իսկանդարյանը անթույլատրելի և դատապարտելի է համարել այս գործողությունները, որակելով այն որպես հակահայկական և հակազգային։